Երկքաղաքացի հանդիսացող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կտրամադրվի ազգային վարորդական վկայական, եթե այլ պետություններում ստացել են 1986 թվականի նոյեմբերի 8-ի ճանապարհային երթևեկության մասին կոնվենցիայի պահանջներին համապատասխանող վարորդական վկայականներ։ Նախագիծը մշակել և կառավարության քննարկմանն էր ներկայացրել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգիրքը պատասխանատվություն է սահմանում Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից այլ երկրների վարորդական վկայականով տրանսպորտային միջոց վարելու համար։ Սակայն Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր միաժամանակ հանդիսանում են այլ երկրի քաղաքացի, այցելում են Հայաստանի Հանրապետություն և այս երկրում վարում են տրանսպորտային միջոց իրենց քաղաքացիության մյուս երկրների կողմից տրված վարորդական վկայականով։ Նման կարգավորումը զրկում է վերը նշված կարգավիճակում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին՝ ունենալով սահմանված կարգով ստացված և միջազգային իրավական ակտերին համապատասխանող վարորդական վկայական, Հայաստանի Հանրապետությունում տրանսպորտային միջոց վարելու հնարավորությունից, այդ թվում զրկելով վերջիններիս իրենց տրանսպորտային միջոցները վարելով Հայաստանի Հանրապետություն այցելելու հնարավորությունից։ Նախագծի ընդունմամբ, ըստ ներքին գործերի նախարարության, կկարգավորվի ազգային վկայականների տրամադրման գործընթացը։ Մարինե Դվոյան, Արարատ Գրիգորյան, Եվրոմեդիա 24։